Պետական ծառայողները իրենց հանձնված արժեքավոր նվեճները պարտավոր են սահմանված կարգով հանձնել պետությանը։ Այս կերպ չվարվելու դեպքում վրա է հասնում վարչական պատասխանատվություն։ Պետական ծառայողների կողմից պետական եւ ոչ պետական ձեռնարկություններից, հիմնարկներից եւ կազմակերպություններից, ինչպես նաեւ արտասահմանյան պետություններից, կազմակերպություններից, ֆիրմաներից պաշտոնի բերումով ստացած արժեքավոր նվերները սահմանված կարգով պետությանը չհանձնելը առաջացնում է դուկանքի նշանակում սահմանված նվազագույն աշխատավարձի լրիվ չափով, նվեր ստացած առարկաների բռնագրավմամբ, իսկ դրանց բացակայության դեպքում դուկանքի նշանակում նվերի արժեքի քառապատիկի չափով։